Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Երևանի Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք հիշյալ կուսակցության համակիրների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Ինչքան փող ա տվել։ Արա ոչ մի բան։ 70,000 դրամ բռատ։ Մարդ ա։ Հա, մարդ ա, 4 հոգուն։ Բռատ, 4 հոգուն։ Ինձ մի հատ ենթաշտաբի փող են տալի 2 միլիոն։ Ես հասցնում եմ այդ 2 միլիոնի մեջ, էս Արա վալլա ինքը, ինքը լսի 8 միլիոն փող ա ստանում։ Արա չոգել են հորս արա, տես բեսամ խելացի տղեկ են ինգե։ Ներվերես չի երիք։ Թող հանգիստ վաղը ես խելառել եք, արա։ Կասեմ ու ունենց կասեմ որ խաղի մոտ կասեմ, մոտ հենց էս կասեմ։ Թող պետք է Հորս շանի, արա ջոգում է։ Ես եմ իրան սարքել, արա։ Հենց մի իմ հանդեպ լավ չեմ պահում, չեմ վրդովում, որ այս տղեկի ելածը հարամ չանեմ։ Ոնց արա բերել եմ սաղի տարը գցել եմ, ես եմ էդի արել, ես տարել եմ ձեզի գցել եմ փողի մեջ։ Ասում Աստծու սարև, 4 հոգի տղա մարդա 70,000 են փող։ Գուրդը ուզես, ես էդի կասեմ։ Ելա, վсё, ես քեզ հասկացա, բա վաղը հորս արև այս թեման կբարձրացնենք ու արդեն այս ամսվա վերջ հոգու գող եմ։ Քեզի պետք է բերվի 1 միլիոն փող տա։ Ես հորս ասարև հենց հիմա ես շոկի մեջ եմ, ոնց թե այսքան վաղ այդքան փող են քեզ տվել։ Հորս արև, ավտորիտետն ես քեզ ասում եմ, բռատ։ Արա այդ սաղ ձեր ընկերությանը 300,000 փող են տվել, 300 Հա։ Այդ 15 հոգու։ Հա, 15 հոգու չէ, 4 հոգու, ինձ ագո։ Հա, բայց վրոցի 15 հոգուտ, էլի։ Մարդը լավ 70։ Արա հա, վրոցի այդ 15 հոգի չեք դուք ախպեր ամեն անգամ։ 4 հոգուն ախպեր երկու անգամ Ունես չէ՞ որ ասեն անես կես միլիոնն է բաժնեն 10 հոգու մեջ։ Չէ։ Արտակ, դե բանը, մենք մի հատ լուրջ թեմաներ ունենք, ոչ եմ խոսալու, մեռնեմ քեզ։ Էս մեր դուշմանի կենք են եկե, այն որ Բութանի հետ են սաղվա։ Հորս ազարև եկել են, ասում են, ստե մեր հալալ ախպերը դու ես, մենք ուրիշ ոչ մեկին չենք ուզում էս բանը ասենք, մեզի բեսամ ոռի են նայում, ոչ մեկին նորմալ փող չեն տալի, սաղը վերևը ծամում են բրատ։ Հորս ազարև հենց մի դուշմանի կխմած եկել, ասում է մեկի լավը կքունեմ, ասի խելոք նստի տեղը, ամսավերջ լավ կլինի։ Գետակ ասում եմ, եթե որոշել եք մարդը 100 պահեք, 100 կպահես, ավել հորս արև չկպնես, ասի ես մեկին չի լինելու 50 տամ մյուսին 20։ Ում տվել է 18 հոգու փող եմ տվել, 18 հոգու տալու եմ։ Իմ հորս են վերջի պերիոդն է, մարդիկ ելեն իրենց ընտանիքներով, իրենց հարևաններով գան ընկնեն։ Հատա ախպերս, ասկոպը կնձի հետ է քթեմս էլի ամենադեմից ես քեզ ասում եմ, մի հատ 200 վերցին, քաշում կողը, դեմս սա կուզուկուլան հողոտ պալիբոմ կանգնում պահել Всё, այդ 15 օր բան ա մնացել, դու էլ քոնը ասպարիժակ կան։ Կյանք ինձ 400 են տալի, ես դրանից գոհ եմ, հələ անցածն մոտ 10000-ը էլ չեմ ծախսել, ասենց ասեմ, այսպես։ Դու այդ միլիոնը այտենց մի բաժնի, 607 պայ քեզ։ Հորս արա, պայ քեզ ասում եմ։ Արա լսի, ինձ քեզնից շատ ստե ոչ մեկ չի չարչև, էս ամեն ինչն է, մենք ենք սկսել, ու հորս ազարև, ես ուզում եմ իրանց դուռը առաջինը բացել Զեյթունում։ Պայ քեզ մի 6-700 ասում եմ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։